Բարե բոլորին, այսօր մարդի 12-ն է և լուսնային երրորդ օրը, որը սկսվում է ժամը 08:31 րոպեից մինչև մարդի 13-ը առավոտյան ժամը 08:39 րոպե։ Օրվա գույները դա դեղինն է, մանուշակագույնը և կապույտը։ Օրվա կարգախոսը ամեն ինչի հիմքում ընկած է ներդաշնակությունն ու հանգստությունը, իսկ օրվա քարերը դա կարնելյան է, ակվամարինը և ռուբինը։ Խորհրդանիշը դա ընձայռությունն է։ Երրորդ լուսնային օրը գործողությունների ժամանակն է։ Ավելի լավ է շուտ արթնանաք, որպեսզի կարողանաք հնարավորինս շատ լավ ու օգտակար գործեր անել։ Պասիվ մարդիկ նման օրը դառնում են շատ խոցելի և շատ կասկածամիտ։ Կարող է ձեր շուրջ շատ լարվածություն և ագրեսիա զգաք։ Հարկավոր չէ այսօր պասիվ լինել, դա կարող է վատ անդրադառնալ առողջության վրա։ Այսօրն անցկացրեք, պետք չէ մտածել, պետք է գործել կարգախոսի ներքում։ Այդ օրը մեր վախերը կարող են ավելանալ։ Եթե կա վախ, ուրեմն ամեն կերպ հետաձգում եք մեկ այլ օր, հետո կվախենաք, բայց ոչ այսօր։ Երրորդ լուսնային օրը հարմար է մարտարվեստով զբաղվելու համար։ Բարենպաստ է նրանց համար, ովքեր գնում են երկար ճանապարհորդության։ Անձնական կյանքի համար օրն այնքան էլ ռոմանտիկ չէ։ Որ հանդիպեք, այնքան էլ կարող է միմյանց նկատմամբ սիրով չլինեք։ Հարկավոր է ավելի շատ շփվել ընկերների, գործընկերների, ծանոթների, հարազատների ու պարզապես համախոհների հետ։ Այսօր նաև մեկ խորհուրդ ունեմ երիտասարդ աղջիկներին, որ չտրվեք գայթակղությանը, քանի որ դրանից հետո ձեզ հետ չեն ամուսնանա։ Կարծում եմ հասկացաք իմաստը։ Եթե ամուսնանաք, այն ամուր չի լինի և շատ արագ կամուսնալուծվեք։ Եթե սիրում եք ճանապարհորդել, թափառել, զբոսաշրջային ճանապարհորդություններ կատարել, ապա այդ զույգերի համար հիանալի օր է։ Լուսնային երրորդ օրը ծնված երեխաները նախանձելի էներգիա ունեն։ Նրանք դառնում են մարզիկներ, մարզիչներ, զինվորականներ, այսինքն պարզապես լավ զարգացած մարդիկ։ Լուսնային երրորդ օրը բեղմնավորված երեխան կարող է լինել խիզախ մարդիկ։ Դա կարող է լինել կյանքի բոլոր բնագավառներում։ Կարող է սկսել զբաղվել մարտարվեստով, բռնցքամարտությամբ, ինչպես նաև կարող է լինել մի փոքր չարաճճի, չհետևի կանոններին։ Լուսնային երրորդ օրը շատ հարմար է տուն կառուցելու համար։ Շատ լավ է այսօրը ջրհոր փորելը, նաև կատարել տան վերանորոգման ցանկացած տեսակ։ Լավ է նաև դանակներ սրել և մետաղով աշխատել։ Առողջություն։ Երրորդ լուսնային օրը հիանալի է վատ սովորություններից ազատվելու համար։ Օրինակ, ծխելը թողնելը շատ ավելի հեշտ կլինի, քան մյուս օրերին։ Այսօրը զգայուն են գլխի հետևի մասը, կոկորդը, ականջները, որոնց բուժումը կտրականապես հակացուցված է։ Ցանկացած բացասական միտք վատ կանրադառնա ձեր առողջության վրա։ Բավական վտանգավոր է երրորդ լուսնային օրը հիվանդանալը, խորուրջի տրվում դիմել վիրաբուժական վիրահատությունների և գնալ ատամնաբուժի մոտ։ Անհրաժեշտ է նվազեցնել աչքերի ծանրաբեռնվածությունը, քանի որ այս ժամանակահատվածում դրանք հատկապես խոցելի են։ Քիչ կարդացեք, քիչ դիտեք հեռուստացույց և քիչ աշխատեք համակարգչով։ Ավելի լավ է պարզապես հանգստանալ և զբոսնել մաքուրոթում։ Երրորդ լուսնային օրը հարմար է ռիսկային և համարձակ նախագծեր սկսելու համար։ Բայց եթե ձեր որոշումը կայացվել է վախի ազդեցության տակ, ապա ամենայն հավանականությամբ ոչինչ չի ստացվի։ Ավելի լավ է ֆինանսական հարցերը հետաձգել մեկ այլ օրով։ Լուսնային երրորդ օրը պետք է ոչ թե երազել եկամուտների և նյութական բարգավաճման մասին, այլ պայքարել դժվարությունների դեմ և ակտիվ գործել, բոլոր ջանքերը գործադրել նպատակին հասնելու համար։ Շարժվեք միայն առաջ, դեպի ձեր պլանների իրականացումը, թեկուզ դանդաղ, բայց միայն առաջ։ Լուսինը կօգնի հաղթահարել կյանքի դժվարին խնդիրները։ Վախենալու բան չկա։ Ծուլությունն ու անգործությունը մի կողմ դրեք։ Երրորդ լուսնային օրը մի կտրեք ձեր մազերը, քանի որ դա կարող է բացասաբար ազդել առողջության վրա։ Բացի այդ, ծանրվածքը կարող է վատացնել ձեր ֆինանսական վիճակը։ Սովորաբար կիրակի օրը երազներն իրականանում են ճաշից առաջ, ուրբաթ օրվա երազներն ամենից շատ օժտված են մարգարեական իմաստով։ Շաբաթ օրվա երազները շատ լուրջ են, պետք է հատուկ ուշադրություն դարձնել դրանց։ Հինգշաբթի օրվա երազներն ավելի շատ կապված են աշխատանքի, վերադասի հետ, հարաբերությունների հետ։ Լուսնային երրորդ օրվա երազները հաճախ դատարկ և անիմաստ են լինում։ Կարող են լինել շատ վառ, պայծառ, բայց իրենցից ոչինչ չեն ներկայացնում։
Պետք է պահպանեք բարիությունն ու արդարությունը, ազատվեք կասկածներից և ագրեսիվությունից։ Վերահսկեք ձեր մտքերն ու զգացմունքները և թույլ մի տվեք ձեզ մտածել բացասականի մասին։ Այսօր կարող եք բույսերի փոխպատվաստում կատարել, ինչպես նաև տնկել։ Միայն խուսափեք բույսերը քիմիական նյութերով բուժելուց։ Հարսանիքի համար հիանալի օր է։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Հանգիստ ժամանակ անցկացնել։ Ցանկացած հոգեկան ստրեսի հետ կապված, այսինքն ստրեսը նվազեցնել։ Եվ ակտիվ սպորտով զբաղվել։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Լուծել բարդ ֆինանսական հարցերը։ Իրականացնել կարևոր բիզնես բանակցություններ և միջոցառումներ։ Պայմանավորվեք ռոմանտիկ ժամադրություններ, նաև նոր ծանոթություններ։ Վիճել, կոնֆլիկտների մեջ մտնել և ագրեսիա ցուցաբերել։ Եվ ինչպես գիտեք, լուսնային առաջին փուլն է, ես ընդհանրապես չեմ խոսում այդ մասին։ Զորաբար աջող լուսինը նպաստում է նոր բիզնեսի և նախագծերի մեկնարկին, այնպես որ կարող եք սկսել նոր գործեր, նոր բիզնես և այլն։ Եվ երեքշաբթի օր է այսօր, Մարսի օրն է, ակտիվ օր է, կարելի ասել շատ ակտիվ օր։ Կարող եք ուժ զգալ ավելի շատ պայքարելու և ձեր հին ծրագրերն իրականացնելու համար։ Ավելի համարձակ կդառնաք և այդ դժվար իրավիճակներում կկարողանաք ճիշտ որոշում կայացնել։ Մարսը նաև օգնում է հաղթահարել բոլոր խոչընդոտները և պայքարել ձեր նպատակների համար։ Միայն ինչպես գիտենք, Մարսը նաև ագրեսիա է և ուշադրություն դարձեք, որպեսզի այսօր ագրեսիվ մոտեցումներ չցուցաբերեք։ Եվ կարող է ավելի վառ արտահայտվել ձեր բնավորության ամենաբացասական գծերը։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։